Հարցերը բոլորին, սկսում ենք նոր վլոգ, նոր օր, ու որ անկեղծ լինեմ, մի քիչ լարված եմ, որովհետև այսօր Արտաշեսը Խորենի հետ գնաց ատամնա բուժարան, ու սա առաջի դեպքն է Արտաշեսի կյանքի մեջ, որ ես չգնացի իր հետ, որ անկեղծ ասեմ, որ անկեղծ ասեմ, չգնացի մի քանի պատճառներով, հիմա չեմ ուզում այդ պատճառների մասին խոսել, բայց ամենամեծ պատճառն էր, որ Արտաշեսը իմ ներկայությամբ ավելի, ոնց ասեմ, ես մտածեցի, որ եթե իր պապայի հետ գնա ինքը, ավելի զգաստ կլինի, քան իմ ներկայությամբ, ու հետո այնպես է մեր ընտանիքում, որ ինքը իմ ու Խորենի հետ համազոր է կապված, այնպես չի, որ առանց ինձ իրեն մենակ կզգա, ինքը իր պապայի հետ նույնչափ կապված է, մի խոսքով, այդպես իրանց ուղարկեցի, հիմա սիրտս հազարի տակ աշխատում է, մինչև գնանգան ես տեսնեմ ոնց է անցել այդ ամեն ինչը, հուսամ, որ չեն հանի, այլ կպլոմբեմ, բայց դատելով ատամի փչացածության աստիճանի, ես ենթադրում եմ, որ պետք է որ հանեն ատամը, եթե իհարկե բորբոքային պրոցես տակը չլինի։ Խորենին ամեն դեպքում խնդրեցի, որ եթե անգամ այդ ատամը այսօր չկարողանան բուժել, հա, ինչ-որ բան նշանակի, որ մի քանի օրից գնան, ապա գոնե այս մի կոմի ատամը թող սարքեն, եթե իհարկե բժիշկը կհամաձայնի, որովհետև Արտաշեսին ատամնաբուժան տանել է, այդ պատմությունը, ինքը արդեն բավականաչափ հուզվեց տանը, չգիտեմ, հուսամ, որ ամեն ինչ լավ կանցնի, ահա որ լարված եմ, ահա որ, ջանը, էկա, փորիկնացամ, առավոտից վեր եմ կացել, ոչ մի բան չեմ կարողացել անել, այն մտքից, որ այսօր Արտաշեսը պետքա գնա, տեսքիցս էլ կարող եք դատել, որ միայն հասցել եմ ատամներ լվանալ ու նախաճաշել, ուրիշ ոչին չեմ արել, ամբողջ ընթացքում մտածում էի ոնց է անցնելու ես, տեսնենք առաջի փորձն է մեր, ու դատելով, որ Արտաշեսը ոնց է վերաբերվում ատամնաբուժանին, ինքը մուլտֆիլմերում միշտ տեսել է, որ էտը բոլն է, էտը ստրաշնը, երեխաները լացում են, ու այդ մասը ֆիքս էլ է, բայց այն մասը, որ արդեն երեխաները գնում են, բուժում են ու պարզվում է, որ այդ ինչ ստրաշն է, ինչ բոյլն է, այդ հատվածը ձեռնտուչի ինքը չի հիշում։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, բարի դիտում բոլորին, ես Դավուլին մի հատ կերակրեմ, ու այսենց ձեռքերս խաչած սպասեմ, տեսնեմ ինչ է գալիս գլխներիս։ Լսեք, չեմ կարողանում ոչ մի կերպ եկա խոհանոց, որ ամանները լվանամ, չեմ կարողանում կենտրոնանամ, ոչինչ չեմ կարողանում անել։ Մայ հիմա կասեք ես ինչ տրագեդիա սարքեց ընդհամեն ատամնաբուժան, բայց հա իմ համար, անկեղծ եմ ասում, Արտաշեսը դեռ պուճուրիկ երեխա էր, ես այդ օրվանից մտածում էի այս օրվա մասին, երբ որ մենք գնալու ենք ատամնաբուժարան, որովհետև ես գիտեմ, որ երեխաների համար այդ ուժեղ ստրես է, վախ է և այլն, ես օրինակ, երբ որ փոքր էի, շատ, ոնց ասեմ, շատ ուժեղ երեխա եմ եղել, այսինքն շատ էի վախենում, թե պոլիկլինիկա գնալուց, թե ատամ, բայց միշտ այդ ամեն ինչը ներս էի գցում, այսպես ինձ հավաք, իսկապես այդպես աղջիկները ավելի դիմացք ունեն, այսպես միշտ հավաք, զուսպ, կյանքում դաժե ինձ տանողը, հա, կլիներ քույրս, մայրս գլխի չեր ընկնի, որ ես այդ չափ վախենում եմ, մինչև այսօր էլ այդպես է, ես միշտ իմ վախերը, ապրումները ներս եմ գցում, բայց Արտաշեսի դեպքում այդպես չի, ինքը ես գիտեմ էլի, որ այնտեղ շատ հնարավոր է, որ կապրիզներ անի, լացի, չուզենա, ու ես համխորենին եմ խղճում, որ այդ ամեն ինչը պիտի անցնի հիմա իր այդ, համիրան եմ խղճում, որ պիտի, որտեղ ես գիտեմ էլի ինչ է, որ դու վախենում ես ատամնաբուժից, մի խոսքով, մամայական ստրեսների մեջ եմ, մնում է շուտ գան, ես թեթևանա, մենակ աստված եմ կանչում, որ այնպես չունի, որ Արտաշեսը չթողի հանկարծանեմ, որովհետև այդ ուղղակի կատաստրոֆա կլինի, կատաստրոֆա։ Խորենն ու Արտաշեսը վերադարձան ու պարզվեց, որ իմ տղան իրան շատ լավ է պահել, ոչ մի վարկյան չի լացել, ոչ մի կապրիզ չի արել, ինքան հպարտացա իրեն, ու չեք պատկերացնի, Խորենն ասեց, որ բժշկուհին լավն է եղել, հա, մոտեցում է ցույց տվել եւ այլն եւ այլն, այդպես, բայց հիմա ատամը չի հանել ու չի պլոմբել, որովհետև բորբոքային պրոցես է եղել, ուղղակի ինչ-որ ծակել է, դեղա դրել թե ինչ, որպեսզի մաքրվի, մի քանի օր պիտի աղաջուր անենք այդ մասը, աղաջուրով հա տամպոնչիկներ դնենք ու տարբերակներ առաջարկել, ըստ իրեն ավելի ճիշտ է եղել հանելը, բայց ասելա, որ հանելու դեպքում նարկոզ տալով են հանում բուճուրիկներին, որպեսզի հանկարծ չշարժվեն ու ինչ-որ բան վնասվի։ Դե մենք գիտեք հայերս նարկոզին շատ բանով ենք վերաբերվում զգուշությամբ, որովհետև բառը ինքը մի տեսակ վախացնող է,
Իմիջայլոտ, եթե ձեր երեխաներին հանել են նարկոզով, ով այդպիսի փորձ ունի, խնդրում եմ գրեք, տեսնեմ, ինչ գիտեք վաբշե այդ ատամնաբուժաններում տրվող նարկոզի մասին, վտանգ կա իր մեջ, թե չկա, քանի րոպեով են տարի, մի խոսքով, եթե ինֆորմացիա ունեք, շատ կխնդրեմ, որ ինձ ասեք, որովհետև ես հիմա չեմ կողնորշվում, թե ինչ անենք, որ լավ լինի, ռիսկի դիմենք սրսկելով հանեն, բա որ հանկարծ երեխան շարժվի, ինչ-որ մի բան վնասեն, այդ նարկոզը վախենում եմ, որովհետև չգիտեմ էլի, մի քիչ կարող սխալ պատկերացում ունեմ նարկոզի մասին, իսկ պլոմբել, այդ բժշկուհին ասել է, կարանք պլոմբենք, բայց 50-50 է, հա, հավանականությունը, որ ինքը կանց պլոմբելով լուծում կտրվի խնդրին, կարող է հետո էլի ստիպած լինենք հանել, դրա համար ես կոնկրետ կուզեի միանգամից հանել, բայց թե ոնց հանել, որ տարբերակով, դա շատ դուր չարցա, մտածում եմ ու մտածում, այդպես, ատամնաբուժարանի հետ կապված ասեմ, որ մի փոքր, այսպես ասեմ, մեր պահանջները հիգենայի հետ կապված շատ բարձր են, մենք ասելով նկատի ունեմ ես ու ամուսինս, այլ կերպ ենք ընկալում հիգենա ասվածը, այսինքն օրինակ, երբ որ բժիշկը, մի վարկյան հիմա վերադառնամ, օրինակ, երբ որ բժիշկը հագնում է ձեռնոցները, ստիրիլ, որով պիտի աշխատի, ու հետո դրանից հետո գնում է հեռախոսին ձեռք տալի, համակարգչին ձեռք տալի, աթոռին ձեռք տալի, սրան, նրան, նրան, ու հետո գալիս է աշխատում, դա արդեն հիգենիկ ձեռնոց չի համարվում, կամ չգիտեմ, երբ որ քո աչքի առաջ չեն մաքրում այդ ամեն ինչը, որ դու տեսնես, որ ամեն բան մաքուր է, կարգին է, ու այդպես լիքը դետալներ, մեր կարծիքով հիգենան դա է, որ ամեն ինչ պիտի լինի ստիրիլ, որ ձեռնոցը հագնելուց հետո բժիշկը իրավունք չունի ոչ մի տեղ, ոնց է խիրուրգը այսպես հագնում ու այսպես մտնում է վիրահատության, որպեսզի ոչ մի բակտերիա, ոչ մի ինֆեկցիա իր ձեռքերը չպարունակեն, նույնն էլ պիտի լինի ատամը, եթե դու աշխատում ես, դու պիտի ձեռնոցը հագնելուց հետո ոչ մի բանի այլևս ձեռք չտաս, դրա համար գոյություն են ասիստենտներ, ասիստենտներն էլ իրենց հերթին չեն պահում են նորմերը, ոնց որ հարկն է, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, ու մենք ուր էլ որ գնանք, մեզ չի գոհացնում հիգենան, մենք չենք կարողանում գտնել մի տեղ, որտեղ ամեն բան կլինի մեր սրտով, ուղղակի ես խորենի հետ էտ էի խոսում, որ չկա իդեալական ատամնաբուժարան, որտեղ ամեն ինչ կլինի սուպեր ստիրիլ, չկա, մենք ուղղակի պիտի համակերպվենք դրա հետ, գիտակցենք, որ այդպիսի բարձր պահանջներ ունեցող հաստատություններ, մասնագետներ չկան, իրենք մի քիչ այլ կերպ են ընկալում այդ ամեն ինչը, և մենք ուղղակի պիտի համակերպվենք ու հասկանանք, որ այլ ելք չկա, եթե ատամը ցավում է, դու ստիպված ես գնալ այնտեղ ու քանի որ մենք էլ տեսակով այնպիսին ենք, որ միշտ վախենում ես, որ նեղացնես մարդուն, դիտողություն անես, իրանք էլ շատ ծանր են տանում դիտողությունը, երբ որ դու դիտողություն ես անում, դա իրանք ընդունում են որպես անձի վիրավորանք, բայց դու ուղղակի պաշտպանում ես քո շահերը, քո երեխայի շահերը, մենք չենք դիտողություն անում, որպես իրենք իրենց վատ չզգան, բայց իրենք իրենց վատ չեն զգում, եթե ինչ-որ մի բան այնպես չեն անում, այսինքն իրենց համար դա նորմալ է, այս դեպքում էլ եղել են այնպիսի բաներ, որ չենք ցանկանա, որ լիներ ատամնաբուժանում, այսինքն աշխատանքի, բայց մասնագետին կոնկրետ խորենը շատ էր հավանել, մոտեցումը, մասնագիտական ունակություններ շատ հավանել էր, ասես, որ շատ հաճելի կին է, շատ լավ երեխային այսպես տրամադրել էր և այլն, զուտ հիգենան է, որ ոչ մի տեղ մեզ 100%-ով չի գոհացնում, բայց էլ եմ ասում, դա արդեն մենք ոչինչ չեն կարողանել, դա մաքսիմումն է, որ մարդիկ կարողանում են անել, չգիտեմ, իրենց կարծիքով դա համարվում է սուպեր ստիրիլ, սուպեր մաքուր, սուպեր հիգենիկ, մի խոսքով երկուշաբթի օրը պիտի տանենք ու տեղում էլ երևի խորհրդակցենք ու հասկանանք, ոնց է ճիշտ հանել, պլոմբել, հանել նարկոզի եղանակով, թե ցավազրկման, մի խոսքով սենց մտքերա, մի քիչ խառնա գլուխս, չգիտեմ որ տարբերակն է ճիշտ, կսպասեմ նաև ձեր կարծիքներին նարկոզի հետ կապված, որ տեսեմ դուք փորձ ունեք և եթե ունեք ինչ կասեք, արդյոք վտանգ պարունակում այրա մեջ նարկոզը, թե չէ, որովհետև ես ենթադրում եմ, որ երեխան, երբ որ ատամը քաշելուց ուժ են չէ տալիս, այսինքն երեխան ցավ չի զգա, բայց պանիկայի մեջ կարող ընկնի, ինչ-որ շարժվի կամ լացի կամ բան, ինչ-որ մի բան վնասեն, որ աչքը սարքելու տեղը, նաբառոտ, ունքը սարքելու տեղներ, աչքը հանենք, հիմա դրա համար մտորումների մեջ ենք, շատ խոսեցի, չէ, բայց այնքան հպարտանում եմ, որ ընդ տղան չի լացել, ոչ մի բան չի արել, կապրիս չի արել, ես
ես պաստորեն թերագնահատում էի տղայի մնակությունները, ոչ թե իրեն թերագնահատում էի, այլ իր վերաբերմունքը տանը, որ տեսնում էի, ես պատճառը հետևանքային կապով հասնում էի այնտեղ, որ ատամնաբուժանում հաստատ հիստերիա է դնելու, ու հիստերիա չէ, Արտաշեսը ինչ-որ հիստերիկ նոպաներ չունի, բայց կապրիզ կամ լաց կարող էր հանգիստ լինել, փառք Աստծո, ոչ եղել այդ ամեն ինչ. Արտաշեսը, դե հիմա մի փոքր պատմի տեսնեմ, ոնց անցավ քո ատամնաբուժարանը, գոհ ես, գոհ չես? Գոհ եմ. Գոհ ես, ինչ էին նվիրել քեզ ատամնաբուժարանում? Լիցվա. Իրան նվիրել էին ձվիկ, որը ջրի մեջ ես դնում ու դինոզավրի կա դուրս գալի հետո. Մենք եկել ենք խոհանոց, որպեսզի գնումները նայենք, մինչև ամուսինը սրբում է իրան սպիրտով, ես դավուլիկին եմ գրկել, որովհետև չէր ուզում պարկել. Ասեցի, դավ մի քիչ կարելի է գրկել։ Հիմա արագ ցույց տամ գնումները, հետո տանեմ Դավիթին, կերակրեմ, քնացնեմ, ու քնացնեմ ասածը, որ նա կերակրեմ, պարկացնեմ տեղերը։ Եվ այսօր քանի որ ճանճա մտետում, ոնց եմ նյարդանամ, որ տանը ճանճա լինում։ Քանի որ այսօր դժվար թե բոլորով գնանք մանգալու, թե պետք է շատ կուզեի խոր, որովհետև եղանակը հրաշք է, ես եւի Դավուլին կիչացնեմ ուղակի բակ մի քանի րոպեով։ Իչացեմ, թող բակում իմ տղուկը մի քիչ արև շնչի, արև շնչի, օդ շնչի, արև վայելի, որովհետև այսօր խորենի պարապունքներ շատ են, ու այսպես թե այնպես մենք չենք կարողանա գնալ մանգալ, ցավոք սրտի։ Հանդովս։ Պուտուրիկա, պուտուրիկ համովիկ։ Այսօրվա գնումները շատ չեն, գնել ենք անձեռոցիկ, յոգուրտները իմ, որոնք այսպես ասած անբաժան են դարձել, այսա բերում եմ բալես, անձեռոցիկ, սրանից, մատիկներ, բերանդ միտար, թեի հետ, երշիկ, Արտաշես ես, որ սեղանին կպնում ես, գանց կադրը շարժվում է, կարաս չկպնես մի հատ, գնանարձ ես հեսա քեզ բերում եմ քո ճաշիկը, սուրճը խորենի, որը շատ արագ է մեր տանը ավարտվում, մի քիչ շատ է խմում խորենը, յուբիլեին է, լավաշ, բանան ու բազուկ, որը գրել եմ այդ հարկանի մեջ արդեն, և լայք հավկիտներ, այսքանը, Արտաշեսի ու Դավիթի հետ իջել եմ բակ, կադրս են շարժումա, ոտև Դավիթին է մորորում, ինչեն ենք առանց կարյասկայի, առանց խորենի, ուղակի ուզեցի օրը բաց չթողնեմ, ու գոնը մի քիչ մաքուրը չնչեն երեխաները, իսկ խորենի մոտ այսօր անդադար պարապունքներ են, այնպես որ ինքը չէր կարող։ Դավիթի իմ գրկումը, ես էլ փորձում եմ ձեռքի հետ օրորեմ, որ քնի, առանց կարյասկայի դժվար է քնում, դե խաղա բարես, այդպես ժողովուրդ ջան, մենք դեռ բակում ենք, բայց քիչ հետո արդեն պատրաստվում ենք գնալ, անշուք տեսքով դուրս եմ եկել, ակի գիտե որ ուղակում ենք մնալ, դրա համար չեմ պատրաստվել ասողը, Արտաշեսս դեռ խաղում է, Դավուլը քնեց արդեն, ու սիրուն տղեն, հեմ բանես, Արտաշեսի ձեռնոցը մոռացավ, վերցնեմ սառում է թաթիկները արդեն սուրտը, հեստակ ոնց որ լինի, ու ջոնը, խաղը տղես, խաղա որ գնանք, երկու երեխայի հետ մենակիշները իրականում բարդա, երկուսին վերահսկել է, եթե կարյասկա լինեի չէ, բայց առանց կարյասկա, նու կարյասկան մենակ չէի կարողը չասնել, խորենել արդեն պարապում էր, չէր կարողանա էլի օգնել։ Ժողովուրդ ջան, եկել եմ պահարանի մոտ, որովհետև ուզում եմ այստեղ մաքրության աշխատանքներ տանել, ու պիտի նախապես ասեմ, որ սա այն տեղն է, տանեն հատվածն է, որը շատ շուտ է թափթփվում, ի հաշիվ նրա, որ հիմնականում տնից դուրս գալիս հանում ենք, ասենք ինչ-որ մի բան, օրինակ այս ժակետը, հա, հետո տուն ես գալի երեխայի հետ, չգիտես երեխային փոխես, դու փոխվես ու այդպես ընկած մնում ասեղ, մանավան, որ այս կախիչը շատ բարձր է, ինչա դժվար է այստեղ բան կախել, ու երբեմն ծուլանում եմ, տակը ծալում դնում եմ, բայց այսօր պիտի մի հատ դասավորենք, ուզում եմ ձեզ ցույց տալ այս խառնաշփոթը, կոշիկների, են մի կողմնել, և հիմա մենք միասին այս խառնաշփոթից կստանանք գեղեցիկ դասավորված
կոկիկ պահարան։ Գնացինք, աշխատանքները ավարտվեցին, եկեք ձեզ ներկայացնեմ արդյունքները։ Ուրեմն, այստեղ կախված մնացին մեր այն կուրտկաները կամ ժակետները, որոնք հիմա հագնում ենք, այստեղ ևս այդպիսի կուրտկաներ են։ Այս դարակը որոշեցի վերել այստեղ, որովհետև հյուրասենյակում տեղից քիչ է տարածքը, սա էլ այնտեղ խանգարում էր, իսկ այստեղ ինքը ֆունկցիոնալ նշանակություն ունի, այստեղ պայուսակներ, գլխարկներ կամ ասենք հովանոց, հա, հովանոց, անձրևանոց, հովանոց, իրական ճիշտը հովանոց, նա, բայց մենք անձրևանոց ենք ասում, մի խոսքով, որ այս մասը կոկիկն է, որտեղ միշտ խառը բաներ կային, իսկ այս կողմում մեր զապաս աթոռներն են այդ պլաստմասայի, որ ուղղակի պահել եմ այդպես, այս մասում կոշիկներն են մեր, այն որ ամեն օր հագնում ենք, հա, իսկ այս հատվածում արդեն այն կոշիկներն են, որոնք այս պահին չենք հագնում, և նաև այն տապճկաները, որոնք հիմիկվա համար չեն, իսկ հյուրերի համար նախատեսված հողաթափերը այս մյուս կողմում էր։ Արտաշեսը բացահայտելա պարիկները այն մանրապատումներից և կլոունի պարիկա փորձարկում, ահա, ինչպես տեսնում եք, դիվանը իր հին տեղում չի, տեղափոխել ենք։ Բայց մայ պարիկ ուր ապա։ Вот оно. Հա։ Ինը մեր նայեք էս ստեպցելին, դիվանի հետև նա մնացել, ու ինչքան փոշիա նստել վրան, երևի թե մի երկու ամիսա, որ չենք մաքրել, այսինքն ես մերցն մերտ իրան մաքրում եմ։ Ինչ ա բալես։ Ա քո պատպիշիկների հետ ես խոսում, ինչ էիր ասում։ Ահա։ Նասի պարիկի։ Խիստ ոգևորվել ա։ Ինչքան պարիկներ կան։ Ա պաչիմ, ա ո՞տ է տաստա։ Էտը քաչատ։ Ճակատ։ Ճակատ, ճիշտ է։ Ժողովուրդ ջան, տեղափոխությունը այսպիսին ա, դիվանը այստեղից եկավ այստեղ, ու մենք տարածք շահեցինք, շատ ուրախ եմ ու շատ բավարարված։ Ես եկել եմ լոգասենյակ, որովհետև մոտենումա վլոգի ավարտը, ու մենք միասին երկու բան կանենք, քանի որ այսօրվա վլոգը չեմ ավարտում գիշերը, յուղմուղը չեն քսի, որովհետև դա քնելուց առաջ եմ անում, ուղղակի ուզում եմ ինչ-որ մի հատ դիմակ դնենք կամ մի բան անենք, չգիտեմ, ու ամենագլխավոր բանը, որ ուզում եմ, մի քիչ զրուցել նա, որովհետև օրվա ընթացքում ոչ մի կերպ չի ստացվում, այսինքն բլոգի ավարտը, այս պրոցեդուրաները հաճախ կրկնվում են, այսինքն այնպես չի, որ անթադ նոր բան եմ հա ձեզ ցույց տալի, բայց սրանց նպատակը ոչ այնքան ինչ-որ նորություն ցույց տալն է, որքան օրը ամփոփել, մի քիչ այն որ ասում աղջիկներով ասենք խոսենք, զրուցենք, որովհետև հաճախ այնտեղ խոհանոցում կամ հյուրասենյակում հարմար չի լինում, այսինքն կոմֆորտն է չի պայմաններ ինձ համար, ահա, տեսեք, մազերիս գույնը, որ ասեմ արդեն փոխվում ա, կհավատաք, ասում չեմ, մազերը շատ արագ ա փոխում գույնը, իրականում ամեն ինչ անում եմ, որ ավելի ուշ-ուշ լվանամ մազերս, առաջ օրում էր մազերի լվանում, թե ուսանողական տարիներին, թե որ նոր էինք ամուսնացել, երևի թե մի տարի կլինի, որ փորձում եմ ավելի ուշ-ուշ լվանալ, և գնալով համոզվում եմ, շատերն են այդ մասին խոսում, որ իսկապես դա ճիշտ է, մի անգամ մի հատ հաղորդում տեսա, այդտեղից հետո ես սկսեցի մտածել, երկար մազերով աղջիկ էր, ռուս էր կամ ուկրաինուհի, չգիտեմ, ու ինքը պատմում էր էլ իր մազերի գաղտնիքը, ինչի է երկար, գաղտնիքներից մեկն էլ այդ ուշ լվանալն է, և նաև սանրելը, ինքը ասում էր, որ դե այնպիսի բաներ էր ասում, որ ճիշտ ասեմ, ես դրան գիտեի, բայց այն լինում ա, չէ, բաներ, որ դու իմանում ես, բայց չես կիրառում, որովհետև կարևորություն չես տալիս, ու այդ կարևոր ֆակտորներից մեկն էլ դա
մազարմատների մերսումն էր, կամ սանրի կամ ձերքերի օգնությամբ։ Առաջ ես շատ հազվադեպ էի սանրվում, բայց գնալով ես փորձում եմ այդ հաճախականությունը ավելի աճեցնել, որովհետև զգում եմ, որ իսկապես դա օգուտ տալիս է։ Այսինքն, երբ որ մենք մերսում ենք գլխամաշկը, ես սկզբում մի սանրում եմ մերսում, հա, լավ սանրում եմ մազերս, չոր վիճակում աշխատում եմ դանել, և հետո սկսում եմ այսպես մերսել։ Երբ որ մենք մերսում ենք մեր մազարմատները, այնտեղ արյան հոսք է ակտիվանում, և բնականաբար մազերն ավելի ամուր են դառնում, սկսում են ավելի լավ աճել, դրա համար պետք չի ալարել, և ինքն է պրոցեդուրան, որ հաճելի է իրականում։ Այսօր երրորդ օրն է, որ մազերս չեմ լվացել, վաղը ինձ թվում է արդեն կլվան, որովհետև, որ անկեղծ ասեմ, դեռ չեմ համակերպվել նրա հետ, ես իմ մազերի արմատներից յուղոտվող են, ու ես չեմ կարողանում համակերպվել դրա հետ։ Այսինքն, ես գիտեմ, որ այդ յուղը օգտակար է մազերի համար, ինչ որ մի տեղ հա սնուցում է մազարմատների յուղը, հենց օգուտ է տալիս մազերին, բայց չեմ կարողանում համակերպվել դրա հետ։ Իհարկե, գիտակցությունս ավելի ուժեղ եմ պահում և փորձում եմ մի քանի օր մեկ մազերս լվանալ։ Այսպես, ընդհանրապես մի անգամ սուխոր շամպույն էի առել, իբր թե էքստրինի սլուչյաների համար, էլի մարդ ես, ինչ-որ չես հասցրել լվալ կամ ինչ-որ արտառոս մի բան աղել տնից դուրս գաս, որ այսպես մի քիչ թարմ տեսք տաս մազերին, բայց զգացի, որ ապուշություն է, որ անկեղծ ասեմ, իմ մազերին կոնկրետ չեկավ, չգիտեմ, կարողա մենակ իմ դեպքում ատենց, մի քիչ էսպես ձգում եմ, ոչ էնպես, որ ցավ զգամ, ուղղակի հաճելի լինի, ձգում ենք, անպայման ուզում եմ այդ շամպույնները փորձարկել, բնական, որ նվեր եմ ստացել, հաջորդ անգամ անպայման դրանով կլվանամ մազերս ու կտեսնեմ, թե ինչ ազդեցությունը հա ունենում մազերիս վրա, իհարկե մի անգամով չեմ կարող ասել, բայց ինչ-որ տարբերություն հաստատ կզգամ, հիմա մի հատ հավաքեմ մազերս ու շարունակենք։ Գիտեմ, այսօր շատ խառը օր էր իրականում, որ անկեղծ ասեմ, այդպես էլ պլանավորվում էր, որ օրը խառնա լինելու, որովհետև մենակ եմ, որ Արտաշես է պիտի ատամնաբուժան գնար, արդեն իմ համար շատ խառն էր, հա, եկեք այն օճառով լվացվենք, բայց այսօր էլ եկեք այս մյուս օճառը փորձարկենք, այս օճառը, ինքնանուր, ուզում հասկանամ ինչի օտ է, չեմ կարողանում, մի խոսքով, նրանք փորձարկենք, առաջ շատ էի ցուլանում դեմքի խնամքի հարցում, շատ, շատ, որերով կարողա ուղակի միցիլյար ձրով սրպել, իտո գիտե է, որ չի կարելի էպես սրպելու թողեր, կամ ինչուր ուղակի ձրով լվացնել, բայց հիմա ոչ գիտակցեմ, որ պետք չի իմ վրա ժամանակ խնայել, ով հուկ տանի մեր մասին, եթե ոչ մենք, չէ։ Ձեզ համար անցավ ընդամենը միակ ընթարց, բայց իրականում ես լվացի օճառը, տար այս ամեն ինչը խորենի մոտ, որպիսի ինքը կարթա ինձ բացատրի, թե ինչ պետք անեմ, որովհետև ես գերմաներեն չեմ հասկանում, ինքը կարթա բացատրեց, ուպս, և ես ճղեցի, լավ, մեկ օգտագործել եմ, և ես հիմա սա իրականացնեմ, իսկ մենք պիտի անենք հետևյալը, առաջին հերթին պիտի խոնավեցնենք դեմքս, ես կխոնավեցնեմ դեմքս գարների ես գելով, քանի որ մասկանել է գարներից, որոշեցի նույնանուն պրոդուկտ օգտագործել, հիմա կսենք խոնավեցնենք, հետ աշկիրա, որ միշտ մաքուր մաշկին են էտ ամեն ասում, իսկ սա խորորդ էր տրվում խոնավեցված մաշկին, ես նայու պչում, բայց ոնց ասում են, պենց են կանենք, կակ բը, մենք կատարող անձ ենք ես դեպքում, լայք որ չում կա, ահը, սյո, հիմա, մայդ խոնավեցնեմ, ես գելը շատ եմ սիրում, ես,
Իմ դայլոց որոշեցի նույն հիմա չէ, շուտ եմ որոշել, որ երևի թե նոր տարուն ընթարած կնկարեմ ոչ թե պուստի է բանիչկի, այլ պրոդուկտներ, որոնք ես կարող եմ ձեզ խորուրդ տալ այս տարվա մեջ ձեռք բերած, հա, կլինի դա արդեն դատարկված տարաներ, թե դեռ օգտագործվող, կփորձեմ խորուրդներ տալ, թե ինչ եմ բացահայտել այս տարի և ինչն է ինձ այնքան դուրեկել, այսին ձերա, որ կարող եմ ձեզ խորուրդ տալ, հա, սյո, խոնավեցում արված, հա, ես գիտեմ, որ շատերը հիմա ինձ ասելու է, որ Աննա ջան, խառնում է սա խնամքը, հա, ասենք, բան, Էկոֆարմինը, Նովոսվիտինը, Արմանի ուղարկածը, հիմա էլ ես, այսպես սա խառնշտորում ես, բայց որ անկեղծ ասեմ, ուղղակի էքսպերիմենտների փուլա մոտս, փորձարկում եմ, որ հասկանամ, որն է իմ դեմքին ամենալավը գալիս, և չգիտեմ, հուսով եմ, որ դրանով չեմ վնասում դեմքս, ուրեմն, որ է նկարտած, որ սա պորաները բացող դիմակա, որը բացող չէ, մաքրող դիմակա, որը մաքուրապահում պորաները մեկ շապատ, խորհրդատրվում կսել հատկապես տեր զոնային, ովքեր չգիտեն տեր զոնան որն է, դա ունքերի ես վերևի հատվածով և ներքևով, եթե նկատեք, տեաձև եսպես տեսք հաստանում, կսում եմ, նրպորեն մերսում եմ 3 րոպե, լվանում եմ գոլ ջրով, եկեք միասին անենք, ոյ, կպչունը, կպչունը տեքստուրան էր չեմ սիրում, տեքստուրա երվի սխալել ասել, տեքստուրան ավելի կտորային ունց, որ կանսիստենցիան էր, հա, հայրեն բարը, բաղադրություններ չեմ սիրում, ոյ, իսյուն ստաղխած շեց, հետարքիրա գրած էր, որ եվ որ դուք իրան, գրած էր, որ դուք իրան եվ որ մերսում եք, ինքը սկսում ատ, ոյ, մոմոջ, արես ոնց է տարկանում, առաջի անգամ մի սենց բան տեսնում, չէ տարքիր, զգացողություն ա, ժողովուրդ, այս մասին պորաները մի քիչ ավելի կրուպն են, դրա համար այս մասերին է կգսեմ, բայ, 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 սենց բան ես չէի տեսը, որ անկեղծ ասեմ, չգիտեմ ճիշտ է ոնց կսում, թե չէ, բայց ինչև է կսում եմ, հիմա ինչ գնի, գնի, առաջի անգամ եմ ես տեսնում, ես տեսակ զգացողություն առաջացնող դիմակ, գրեք ինձ տեսնեմ, փորձել եք, դուք էսպիսի մի բան, ինքը կսում ես դեմքիտ, բարկենական, կտի սկսեց, բարկենական տաքացնում է, մի այլ տիպի, ոնց որ ինչ-որ տաք շոր դնեք դեմքին, այդ եվի տպավորությունը, սյո, ստեղ մի քիչ մեջ մնաց, բայց ոչինչ, ժադնյություն չանենք, հիմա եկեք գիպսա վերս է բեղմոր է, որի արդյունքում ինքը կսկսի տաք հանալ, հետաքրքի զգացողությունը, առաջի անգար եմ այսպիսի զգացողություն ունենում, այստա նույն բանը հազարանքը մի ասա, Աննա ջան, հասկացանք, մի բանը, տաս ձևով ասում եմ այմ արդ, ասեք որ դիտաղալու ատեսքս, վերջ ժողովուրդ ջան, ես հիմա այս ամենի չէ, 3 րոպե այսպես մերսեմ, ձեր գլուխը չտանեմ էլի, մերսեմ, լվամ և հերադարդամ միասին, բայց հաճելի ասեմ, որ նոր կսեցի շատ ձիք են, այսպես տաքացավ ու ավետի ձեր կետ է մասաժ ենք անում, մեր մկաններն ենք ձգում, ահա, տեսնենք ինչա վերջում լինում, վերջ, ես հեսակ վերադարնամ, ես վերադարձա, ասել, որ ես հիացած եմ ես դիմակով, այդ նշանակումը ոչ ինչ չասել, իրոք գերմանական որակը ուրիշը, անկեղծ եմ ասում, ես նույնի եթե արնեի Հայաստանից, այդ մասին ես էլի լսել եմ ու էլի գիտեմ, որ տարբերություն կա, բայց իմ օրինակով ես ուղղակի հիացած եմ, չեք պատկերացնի, ինչ զգացողություն է, ոնց որ մաշկիտ վրայից մեռած շերտը, այսպես վերցրած ու հանած լինեն, ու դու զգաց ոնց է մաշկը չնչում, ոնց է մաշկը թարմ, ոնց է մաշկը հրաշալի,
մի խոսքով 10 եմ դնում ես այս դիմակին 10 բալից այնպես որ եթե ապրում եք Գերմանիայում եկեք միացույց տամ որովհետև հարցնելու եք ու ուրիշ դիմակ է միացույց տամ որ իմանաք հա այս տեսքունի է դիմակը ափսոս այն մասը որը եկեք օգտագործած մասը ցույց տամ որովհետև էստեղա գրված տեսեք skin active ակտիվ մաշկա կամ մաշկի ակտիվացում չգիտեմ ոնց է ճիշտ թարգմանել անպայման գնեք եթե Գերմանիա մեկ ապրում չեք փոշմանից եթե Հայաստան մեկ ապրում եւ էստեղ էլ կադրանից գնեք ու փորձեք տեսեք միգուցե նույնն է որակը չգիտեմ չեմ կարող այդպես վստահ պնդել right word ինքը հրաշալի է մի փոքր մաշկս կարմրես որովհետեւ շատ էի տրորել ու լվալուցել այսպես տրորեցի բայց դա շուտով կանցնի մնացածը տեսեք ոնց է փնում մաշկս մի խոսքով ընտիրություն Ես կանով եկեք ավարտենք վլոգը, ես գրում եմ ես վլոգը ձեզ համար մոնտաժ եմ և տեղադրեմ։